Վերջին ամիսներին ծակումով հայ շատ գործարաններ են եկել Շիրակի մարզ եւ ներդրումների իրենց ծրագրերը մշակել։ 2014-ը եզրափակում ենք դրական տոնայնությամբ եւ դրա համար բոլոր հիմքերն ունենք, Շիրակի մարզպետ Ֆելիքս Ցոլակյանի կարծիքն է։ Ես իրանց հետ հանդիպել եմ այստեղ մեր տարածքում, եղել ենք Սամանային գոտում, Խարգով գյուղում, այսպես ասեմ, անիավերակների դիմաց, այնտեղ լուրջ ծրագրեր ունեն, շատ կուզենայի, որ ծրագրերն իրագործվեն։ Մարզում եւ Գյումրիում 2014-ին իրականացվել են լայնածավալ ասֆալտապատման եւ փոսալցման աշխատանքներ։ Շիրակը մեծ ձեռքբերումներ ունի հատկապես քաղաքաշինության ոլորտում։ Անօթևանության խնդրի լուծման եւս մեկ փուլ է հաջողությամբ կատարվել ԲԳՎ ծրագրի միջոցով։ Ախորյանում բնականաշինությունն է շարունակվել։ Մշակութային եւ կրթական շատ կառույցներ են հանձնվել շահագործման 2014 թվականի ընթացքում։ Տեխնոկենտրոնը հանձնվել շահագործման։ Շահագործման հանձնվել Բոլի ակադեմիան։ Շահագործման հանձնվեց մասնավորի բանովեր Լենտեքս ֆաբրիկայի նոր մասնաշենքը։ Հանձնվեց շահագործման Աշոստի դպրոցը, Աշոստի մանկապարտեզը, Ախուրյանի մանկապարտեզը։ Անցնող տարին բարենպաստ չէր գյուղատնտեսության համար։ 39 գյուղ կարկտահարվեց, շատ համայնքներում արձանագրվեց բերքահավաքի զրոյական ցուցանիշ։ Գյուղացուն, սակայն, ըստ մարզպետի կառավարությունը մենակ չթողեց իր հոգսի հետ։ Բավականին շատ օգնություն եղավ պետության կողմից։ Սրանով հանդերձ սեփական եկամուտների հավաքագրման հարցում Շիրակի մարզը չի թերացել։ 95.6% արդյունք կա գրանցված։ 1.828 միլիոն դրամ սեփական եկամուտների դիմաց հավաքագրվել է 1.746 միլիոն դրամ։ Առաջին տեղում Արթիկն է, երկրորդում Ախուրյանը, այնուհետ Աշոտքն է, հետո Ամասյան։ Մարզպետն ասում է, Գյումրին ևս հետ չի մնացել եւ սեփական հարկերի հավաքագրումը գրեթե 100%-ի է հասցրել։ Կառավարությունն արդեն մարզին տրամադրել է հասանելիք դոտացիան։ 2015 թվականին պետական բյուջեով նախատեսվել է Շիրակի մարզի համայնքներին դոտացիաներ 4.668.405.000 դրամի չափով։ Իսկ մինչ ամանոր Շիրակի մարզպետի հրահանգով բոլոր հաստատություններում կազմվել եւ հաստատվելու են հերթապահության գրաֆիկներ, տոն օրերին բոլորն աշխատելու են, չի լինելու ոչ մի փակտուր։ Որևէ բան հանգարց անտերության չմատնվի։ Խոսքս վերաբերում առողջապահական օբյեկտներին, էլեկտրական ցանցեր, գազ, մյուս ծառայությունների, որտեղ կարող են խնդիրներ առաջանալ ստոնական օրերի դկաված։ Եվ ամենավերջում բարեմաղթանք Շիրակի մարզպետից։ Խաղաղություն է ուզում, արևշատություն, սոցիալական ապահովվածություն եւ կայունություն։ Նազել Եզբակյան, Խաչատուր Գևորգյան, Գյումրի ժամը լրատվականի համար։